2018 թվականից մինչ օրս, այսպես ասած, հարաբերական նանդոր էր, բավականին քիչ էին գրակոչները սահմանին, եւ նշվում էր, որ կա ինչ որ պայմանավորվածություն, դա կոչվում էր այսպես չակերտավոր վերելակային պայմանավորվածություն, նշվում է, որ ինչ որ մի բան է փոխվել, հա, այս պայմանավորվածությունների մեջ, եւ դրա համար էլ Ադրբեջանը Հայաստանի սահմանին գնաց նման քայլի։ Դուք ինչպես եք վերաբերվում այս տեսակետին եւ ինչով եք բացատրում սահմանում Ադրբեջանի սադրանքները այս ժամանակ։ Ասված կա պայմանավորվածություն, ասված ուղիղ, որ քանի պարոն Փաշինյանի տղան ծառայում էր, սահմանին համատական լարվածությունը դադարեցվել էր, եւ երբ արդեն ծառայությունն ավարտվեց, դա կար։ Ես կուզենայի, որ ամեն մեկի տղան իշխանավորների բոլորի 94 թվականից սկսած ծառային, որ յուրաքանչյուր 2 տարին, այսպես ասած, Հայաստանում լիներ խաղաղ, բայց ցավոք իրենց տղաները փախան բանակից բոլորինը, ամեն մեկը կաղեր եւ, չգիտեմ, ամեն մեկը մի խնդիր ուներ, պատճառաբանվում էր ինչ որ հիվանդություններ, գիտական աստիճաններ եւ այլն, եւ այլն, եւ ամեն մեկը չէին ծառայում, եւ արդյունքում դուրս էր գալիս ինչ որ խաղաղություն այդպես էլ Հայաստանում չէ։ Իրականում միշտ տավուշում սահմանային լարվածությունը եղել է, միշտ ես ինչ հիշում եմ, այդ խնդիրը եղել է, տավուշեցին ինչ իրեն հիշում է, կա մասշտաբները, ասեմ 2013-14 թվականին շատ ավելի մեծ ծավալայնություն ուներ, քան այսօր է, եթե դուք չեք հիշում, կամ մեր ընդդիմություն ունի կարճատև հիշողություն, հիշեցնեմ 2014 թիվը, որ ոչ թե մասշտաբները ծավալային է այսօր, այլ հակառակը, տավուշի ամբողջ երկայնքով էր 2014 թվականին կրակոցները, այսինքն Բերթավանի դպրոցի վրա էին կրակել, Մանկապարտեզի, Այգեպարի, Մովսեսի, Չինարի, ամբողջությամբ հացահատիկի արտերն էին այրել, ամեն ինչ եղել է, բայց ինչու է ջնջվել, ինչու է մարդկանցին, չի ջնջվել մեր հիշողությունից, այդ ամեն ինչը կա, բայց որևէ մեկը չենք ասում, որ պայմանավորվածության արդյունք է, մենք երբևէ չպիտի մոռանանք ինչպիսի թշնամի ունենք եւ ով այնպիսին է, որ երբեք դրա հետ պայմանավորվածության չես կարող գնալ, որևէ բանի պայմանավորվածությամբ, անգամ երբ իրեն սամանի վրա ճնշում են, հետ են շպրտում, ինքը նորից դավեր են մտում, մենք ունենք այդպիսի թշնամի եւ երբևէ մեր երկրում հրադադար չի եղել, մենք միշտ պատերազմել ենք, ցավոք դեռ պատերազմելու ենք, մինչև իրենց վերջին շունչը, այսպես ասած, տեղը չտանք։ Եվ քանի դեռ կա Նախիջևանի հարց, եւ քանի դեռ կա Տավուշի սահմանների ամբողջականացման հարց, եւ քանի դեռ կա Արցախի սահմանների ամբողջականացման հարց, դեռ ցավալի է, բայց այս խնդիրը միշտ լինելու է, միշտ էլ այդ պատերազմական իրավիճակը լինելու է, միշտ էլ մեր ընդդիմությունը պետք է ասի պայմանավորվածությունները, բայց մենք չենք մոռանում 16 թվականի պայմանավորվածության մասին, չենք մոռանում 14-15 թվականների Տավուշի ամեն տարյա, այսպես ասած, կրակոցների մասին, չենք մոռանում։ Ինչ նկատ ունեք 2016-ի պայմանավորվածություն, որտեղ ձեր քաղաքական թիմի ղեկավարն էր այն ժամանակ ասում, որ սա Ռուսաստանի, որ դա Ռուսաստանի պայմանավորվածության, հա, պատերազմ։ Ես չեմ կարող որևէ պետության մասին խոսեմ, բայց սա 800 հեկտար հողամասը, հողը համարել ոչ պիտանի տարածք, ես չեմ կարծում, թե դա ուղղակի արտահայտություն էր։ Իսկ դե Ռուսաստան կամ Չինաստան ու Ճապոնիա բերել արտաքին ինչ-որ երկրների խցկել ամենտեղ, սա էլ հերթական դավադրությունն է։ Տեսեք, դուք ասում եք թշնամու հետ պայմանավորվել չենք կարող։ Հիմա վարչապետ Փաշինյանը անցած տարի հայտարարեց, որ ինքը պատրաստ է բանակցել Ադրբեջանի ժողովրդի հետ, որ օրինակ հարցի լուծումը լինի օրինակ խաղաղ ճանապարհով։ Հիմա մենք օրեր առաջ տեսանք Ադրբեջանում ինչ կատարվեց, հա, իրենք դուրս էին եկել, այսպես ասած, միտինգի, պահանջում են պատերազմ։ Հիմա այս պատկերը հաշվի առնելով, Փաշինյանը կարող է բանակցել Ադրբեջանի ժողովրդի հետ, եւ ի վերջո Ադրբեջանի ժողովուրդը լսելու է իրեն, թե ոչ։ Հարցը տալիս եք այնպիսին, որը ես ամենա քիչը պետք է գուշակ լինեմ, որ կարողանամ ձեր հարցին պատասխանել։ Այն, որ ցանկությունը կա խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դա չեմ կարծում որևէ մարդ դրան դեմ է։ Այն, որ քայլերը արվել է տարիներով, որ խաղաղ ճանապարհով հարցը լուծվի, դա փաստացի է, կա գոյություն ունի։ Այն, որ պատրաստ է այո բանակցել, ինչու՞ չէ, նաև ժողովրդի հետ, որովհետև կոտորվող առաջին հերթին ժողովուրդն է,
Այո, պատրաստ է եւ շարունակելու է լինել պատրաստ։ Ալբանե այդ ազգը կամ այդ պետությունը կընդունի այդ առաջարկը, թե որ չեն ընդունում։ Նորից եմ կրկնում։ Քո պատրաստակամությունը ցույց է տալիս, որ դու պատրաստ ես գնալու խաղաղության։ Բայց դա չի նշանակում, որ եթե իրենք չեն ընդունում, մենք էլ նստել ենք ու ասում ենք մեզ կրակեք։ Մենք էլ իրենց իրենց տեղն ենք ցույց տալիս։ Այսինքն խնդիրն ինչու՞ն է կանոն, թող որ չընդունեն, թողորական մեկ զոհ ունենան, թողորական 10 զոհ ունենան, դա իրենց ընտրությունն է։ Եվ վերջապես պետք է հասկանան, որ մենք խաղաղություն չպիտի մուրանք, մենք պետք է թելադրենք, եւ պետք է թելադրենք այդ խաղաղությունը հենց մեր ուժի միջոցով, ինչը թելադրեցին Տավուշում։ Եվ թելադրում են միշտ մեր զինվորները։ Այսինքն այս համատեքստում Աննա Հակոբյանի, Նիկոլ Փաշինյանի հետ խաղաղասիրական կոչեր, Աննա Հակոբյանի արդեն երկու անգամ ինքը կոչով դիմել է Ադրբեջանի մայրերին, քույրերին, Մերիբան Ալիևան էլ պատասխանում է, որ մենք գալու ենք, գրավենք ձեզ։ Այսինքն հակառակորդը ուրիշ դիրքից է հանդես գալիս, մեր շարունակական էս խաղաղասիրությունը ինչի է հանգեստում եւ ի վերջո ինչ ենք մենք ուզում ասել դրանով։ Մենք ուզում ենք ասել, որ մենք խաղաղասեր ազգ ենք, բայց եթե կա պատերազմ, ապա մենք հաղթելու ենք, ինչ նաև Աննա Հակոբյանը մի քանի անգամ այդ մասին ասել է, եւ անհրաժեշտության դեպքում կանայք էլ կգնան պատերազմի։ Եվ ես վստահ եմ, որ կգնա ու փորձնել ցույց է տվել, թե 16-ին է եւ շատ ժամանակ, բոլոր 90-ականներին է, որ մենք ունեցել ենք կանայք, ովքեր տղամարդկանց կողքին պայքարել են եւ ովքեր այնպիսի, այսպես ասած, պատմություն են կերտել, որ ամեն մի ադրբեջանցի, թե կին, թե տղամարդ կերազի այդքան ոգեղենություն ունենա։ Այսինքն, այս խաղաղության կոչը այն էլ մոր կողմից, այն էլ կնոջ կողմից, սա բարոյական է։ Այդ կոչի չընկալելը անբարոյականություն է, որովհետև հաջորդ կողմում նույնպես մայր է կոչին արձագանքողը, և ոչ թե իր տղան է զոհվել, այլ զովում են տղաներ, իր ազգի տղաները, իր ազգի սերուցքը։ Եվ եթե իրենք պատրաստ են սպանելու, հոշոտելու իրենց ազգին, մենք հոշոտելու չունենք, մենք պետք է կամ կռվենք, հաղթենք եւ մերը լինի, այսպես ասած, մեր պատմական այո Հայաստանը, կամ այլ տարբերակ գոյություն չունի։ Տիկին Հովսեփյան, նկատի ունեմ այն, որ խաղաղության, այն որ մենք բոլորս ուզում ենք խաղաղություն եւ պատերազմ չենք ուզում, դա ակնհայտ է մեզ համար, բայց եթե հակառակորդ կողմդ խոսում է քեզ այդ տարիներ շարունակ պատերազմի լեզվով եւ քո յուրաքանչյուր խաղաղասիրության կոչ իրենց համար ընկալում է որպես թուլության նշան, ինչ է տալու մեզ այդ խաղաղությունը։ Դուք ասում եք, որ Ադրբեջանը ի վերջո ստիպած է լինելու, հա, ընդունել։ Մենք չմոռանանք նաև, որ աշխարհակաղակական բազմաթիվ վտանգավոր զարգացումներ են տեղ ունենում։ Թուրքիան է խաղին, այսպես ասած, խառնվում։ Ինչի մասին է խոսքը, դա նկատի ունեմ։ Իր առաքելությունը այո խաղաղության կոչն է։ Ցանկացած կնոջ եւ մոր երեխայի մեջ ոչ թե պետք է ագրեսիա սերմանի, այլ խաղաղություն սերմանի։ Բայց չի կոչը, որ քեզ խփեն դու նայի։ Վերջապես բանակի պատասխանատու պաշտպանության նախարարն է, ով խաղաղության կոչով հանդես չի եկել եւ ասել է՝ մեկ կրակոցին 10 կստանաք, ոչ թե հողի զիջում կլինի, այլ հողերի ավելացում կլինի։ Եվ այս մասին 2 տարի շարունակ խոսում է, ինչը երբեք չխոսվեց։ Ինչու այս բարերը չեք ցիտում։ Ինչու չենք վերում առաջ այս բարերը։ Ինչու չի խոսվում այս ամենի մասին։ Եվ վերջապես նորից եմ կրկնում, եթե կինը պետք է չելնի եւ խաղաղության կոչ չանի, դա տրամաբանական չի։ Վերջապես կինը չի այսօր բանակ պահողը, տղամարդն է բանակ պահողը, եւ տղամարդը, բանակ պահող տղամարդը ասում է, որ մեկին 10 եք ստանալու։ Եվ ոչ թե ասում եմ միայն, այլ գործում եմ, եւ մեկին 10 են տալիս։ Մենք կախվենք, արչենք անընդհատ, որ Աննա Հակոբյանը այդ պահին կոչ արեց։ Այո, դարժեք է։ Չանձնաբերեմ Աննա Հակոբյանին, թողնեմ, դա լինի ցանկացած կին, ցանկացած մայր։ Եթե մայրը, ով ծնում է երեխային, մեծացնում է երեխային, ու չպիտի հոգ տանի իր մասին, եվ միայն ագրեսիա պետք է քարոզի, սա է խնդիրը։ Սա խնդիր է, մի հատ հոգեբանական իրավիճակը տեսեք։ Բայց միևնույն ժամանակ այդ նույն մայրը պետք է հասկանա, որ այո, իր տղան պետք է ինքնապաշտպանության համար ոչ թե ինքն իրեն, այլ թշնամուն սպանի։
Եվ եթե մենք անընդհատ խոսում ենք, սա ես ներողություն եմ խնդրում, սա գիտեք ինչի է վերածվում, որ այնքան ի վիճակի չեն եղել ճշգրիտ արժևորեն խաղաղության ու պատերազմի, այսպես ասած, ռիսկերն ու ամեն ինչը, որ թերագնահատում եւ արժեզրկում են ամեն ինչ։ Ձեզ թվում է, որ քաղաքականության մեջ կանանցից ամենաշատ այսպես պատերազմի, երևի պատերազմի մասին խոսող մարդկանցից մեկը ես եմ։ Ամենաշատ հողեր հետ բերելու, Նախիջևանը վերադարձնելու, Շահումյանը վերադարձնելու, ամենաշատը ես եմ խոսում։ Ձեզ թվում է, ես խաղաղություն չեմ ուզում։ Ձեզ թվում է, ես չեմ խոսում խաղաղության մասին։ Իսկ ինչու չեմ խոսում։ Ո՞վ ասեց չեմ խոսում։ Այո, պիտի լինի այդ խաղաղությունը։ Այո, պարտավոր է լինել այդ խաղաղությունը, որովհետև նորից եմ կրկնում, այդ յուրաքանչյուր երեխայի զոհվելը դա մեր սերուցքն է։ Բայց եթե չկա խաղաղություն, ուրեմն մենք պետք է թելադրենք այդ խաղաղությունը։